Նոր տեսա Մասիսի ԵԿՄ-ի նախագահը ոնց է հարձակվում մարդու վրա, որ ապահովի թուրքերի մուտքը Հայաստան։ Կապ չունի ում վրա հարձակվում, ինքը ուժեղ Հայաստանը, թե ոչ ուժեղ Հայաստան, դա չի հարցը։ Հարցը նա, որ կամավորների միության նախագահը, որը մեղադրվելու է ադրբեջանցիների կողմից շուտով ցեղասպանություն իրականացնելու համար, ու Սասուն Միքայելյանի գլխավորությամբ բոլորին փաթեթավորած Նիկոլը հանձնելու է Ադրբեջանի որպես ռազմական հանցագործներ։ Այդ նույն մարդիկ ապահովում են թուրքերի հաղթանակը Հայաստանում։ Հիմա ինձ ինչ է մնում ասել ձեզ։ Երանի թե մեր երկիրը կախված չլիներ ձեզանից, եթե ես անցնեի իշխանության, կասեի՝ Ալիև, մի վայրկյան էլ, ախպեր, ես սրանց փաթեթավորած հանձնելու եմ քեզ։ Ես խոստանում եմ, հա։ Իրանք ընդունել են, որ իրանք ռազմական հանցագործ են։ Խնդիր չկա։ Ես իրանց հանձնելու եմ քեզ փաթեթավորած։ Ես լինեմ իշխանություն, վաղ ես սրանց հանձնելու եմ։